Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական բանակումը 10 տարեկան է այս տարիների ընթացքում սփյուռքահայ պատանիների ու երիտասարդների սիրելի ճամբարը հասցրել է անգնահատելի նպաստ բերել հայրենաճանաչության գործում։ Ամեն բան սկսվում է հենց Լորվա Թեժ լեռան հովտից ու Հայաստանի բացահայտման ճանապարհորդությունը հարյուրավորների տանում է այնտեղ, որտեղ մեր երկրի հազարամյա պատմությունն է, որը հատկապես կարևոր է այն սերունդների համար, ովքեր Հայաստանի մասին միայն լսել են։ Սկաուտական ճամբարի մեկնարկը ավանդույթի համաձայն տրվում է դրոշակի արարողությամբ։ Ճամբարականները սկաուտական քայլվածքով հայացքը դեպի բանակումի խորհրդանիշը գալիս են ասելու. Բարի գալուստ Հայաստան, սկաուտական ճամբարի էլ ինչ բացում առանց գուգարած թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի, ճամբարի ընդհանուր պատասխանատուն սրբազանի խոսքից առաջ խնդրում է օրհնել ճամբարի տասնամյակը խորհրդանշող դրոշը։ Օրնություն եւ փառք հոր եւ որդվո եւ օգուն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Հաջորդիվ խմբերի պատասխանատուների ձեռամբ վեր են բարձրացվում այն երկրների դրոշները, որոնցից ժամանել են սկաուտները։ Ամենավերում Հայաստանի երագույնն է այս տարի բացառության կարգով երկրորդը տասնամյակի դրոշը։ Այս իրադարձությունը սկաուտական կյանքի ամենակարևոր արարողություններից մեկն է։ Դրոշակի արարողությանը հետևում է գուգարած թեմի առաջնորդի օրհնության խոսքը։ Ավանդույթի համաձայն օրհնությունից զատ արքեպիսկոպոս Չուլջանը նաև արժեքավոր խորհուրդներ է տալիս։ Որևէ մարդ չի կարող ճանաչել, որը մեկին, եթե չի ճանաչում։ Ուրեմն ճանաչելը նախապայման է։ Հայաստանը չես կարող սիրել, մինչև չճանաչես։ Ուրեմն հայի համար նախապայման է լինել հայրենիքում, քայլել հայրենի հողի վրա, գյուղ առ գյուղ, սրբավայրից սրբավայր, քաղաքից քաղաք, հուշարձանից հուշարձան, քայլել, տեսնել, հպվել, շոշափել ու այդպես ճանաչել ու սիրել մայր հայրենիքը։ Մայր հայրենիքը բոլորինս է, բոլոր նրանք, ովքեր գսեն ես հայ եմ, Հայաստանը իրենցն է։ Եվ եթե Հայաստանը սիրում ես, եթե հայ ես, ուրեմն պարտավոր ես ազգային արժեքներին հավատարիմ լինել, հավատարիմ մնալ, որոնք են ազգային սրբությունները, որոնց մենք բոլորս պետք է հավատարմություն ցուցաբերենք։ Մեր pedagogությունը թիմ 1 սրբությունն է, մեր սուրբ եկեղեցին սրբություն է, մեր լեզուն, մեր մշակույթը սրբություն է։ Այն ամենը, ինչ որ ասեցի, ազգային կնիկ կգրե, հայոց կնիկ կգրե, ուրեմն սրբություն է, եւ մենք պարտավոր ենք հավատարիմ մնալ այդ սրբություններին։ Ահավասի նշխարքի չափ է Հայաստանը։ Ցավոք սրտի մենք ունեցել ենք շատ մեծ Հայաստան, որ այժմ չունենք, այլ ունենք այն, ինչ ունենք մեր պապերի, մեր հայրերի արյամբ պահպանված ու սրբագործված փոքրիկ Հայաստանը։ Սա է համայն հայության վերջին հանգրվանը, վերջին հարստությունը, անփոխարինելի հարստություն, որ մենք պարտավոր ենք, ինչպես մեր կանձը կպահենք, հարստությունը կպահենք, ավելի ուշադիր ու ավելի հոգատար պահել այս Հայաստանը, այս pedagogությունը, որի ծառաներն ու սպասավորներն ենք մենք ամենքս։ Առաջի բանը խերոբարով, եկերեն խերոբարով վերադառնան, առանց փորձանք վերադառնան իրենց ընտանիքներում, եւ ամենից կարեւորը, որ իրար հետ մտերմանան, իրար հետ ծանոթվեն։ Փաստը ցույց է տվել, այս 10 տարին արդեն գիտեք, որ այս 10-րդ տարին է, եւ ես մենք այսօր տարի տոնելու ենք մեր 10-ամյակը։ Փաստը ցույց է տվել, որ այդ ընկերությունները, որ բանակում է ստեղծվում, մինչ այսօր, այսինքն ես առաջի տարին, որ 10 տարվան եկա, մինչ այսօր իմ կապս երեխեքի հետ կա։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը միշտ սատարակային է մեր սկաուտական խումբերին, եւ թե նյութապես, թե բարոյապես, միշտ մեր մեջքին է կայնը, եւ իր նպատակներից մեկը հենց այդ է, որ կարողանան
հայ մտածերնտին դասյարակել եւ լավ ղեկավարներ դասյարակեն ապակայի համար։ Հակոբ Հադաջյան, եկած ենք Լիբանանեն։ Մենք ամեն տարի գուրախանանք Հայաստան գալու, քանի որ վերջովերջով Հայաստան մեր հայրենիքն է։ Ու գուզենք ոս ավոր ժամանակ անցնել, ու մանավանդ մեր անդամները միշտ ոս կան եւ ավոր ժամանակ անցնեն եւ աս հայ մտնոլորտի մեջ մտնան։ Ուզում ենք միշտ Հայաստան բարձրանա եւ միշտ Հայաստանին գերդավինք ինչերու մեջ կմտնագոր եւ միշտ մենք Հայաստանի հետ ենք։ Մեր համար շատ կարևոր այբեր հայաստանցի երիտասարդներ, սփյուռքը հայ երիտասարդների մեր տարիքային տղերքի եւ աղջիկների հետ շփումը, նրանց հետ փորձի փոխանակումը, ինչպես նաեւ սկաուտական գիտելիքների ամրապնդումը եւ վերանորոգումը։ Իբր սկաուտ լինելով դա մեզ համար շատ կարևոր է, իսկ իբր հայ անհատ շատ կարևոր է, որպեսզի աշխարհի բոլոր հայերով միահամուռ եւ մի բրունց լինենք, եւ այս բանակումի նպատակներից մեկը դա է, որ բոլոր հայերը աշխարհի 4 կողմից իրար ճանաչեն եւ մեկ բրունց կլինեն։ Եվ առաջիկա օրերը կանցկացնենք նույնպեսի բարձր տրամադրությամբ, ինչպեսին որ անցկացրանք նախկին 2 օրերը։ Շատ ոգևորված ենք, այսօր մեր բանակումի բացումն է։ Հույս ունեմ անմոռանալի օրեր կունենանք այստեղ եւ լավ հիշողություններով կվերադառնանք Վրաստան։ Եկեր ենք ոչ որ դեսնևինք, քիննանք մյուս խոմպերուն, Լիբանան, աս մյուս խոմպերը, քիննանք մյուս աշխարհը, այսպես գլա ու ասպանարա։ Դե ինչ, այսպիսով սկաուտական 10-րդ բանակումը սկսված է, արջևում տպավորիչ ճամփորդություններ են, որոնց ավանդույթի համաձայն կհետևի Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Սարգիս Գոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։